Տեսա՞ք, էս նոր սառնարան ես առել։ Հա, Սուս, հինը լավ չէր աշխատում։ Բա հնի հետ ի՞նչ ես անելու։ Մեջը գրքեր ես պահելու։ Չէ, կվերանորոգեմ, մի օր պետք կգա։ Բա դու գիտես, որ սառնարանների ու օդորակիչների մեջ լինում են սառեցնող գազեր, կան, որ բնությունը չեն վնասում, բայց ասում են կան, որ օզոնային շերտն են քայքայում, կամ էլ գլոբալ տաքացում են առաջացնում։ Այ տղա Սիսակ, դու տենց բաները որտեղից գիտես։ Կասեի պապերիցս, բայց չես հավատա։ Թոռս ա ասել, ախր շատ լավ ա է սովորում։ Լսի, վերանորոգումը սրան նրան չտաս, հատուկ պատրաստված մասնագետ կկանչես, թե չէ կարող ա հանկարծ փս ու ըհը, ֆտոր պարունակող գազեր դուրս պրծնեն, գլոբալ տաքացումն էլ ուժեղացնեն, դրան էլ ոչ մոլորակն ա պատրաստ, ոչ էլ ես։ Շոկից էլ, դե գիտես, զզվում եմ։ Հա, գլոբալ տաքացումը խնդիր ա, դրա համար էլ էս նոր սառնարանս էներգախնայող ա, ահագին փող ա խնայում։ Այ մարդ, դե երբ ուզում ես, խելոք բաներ անում ես, էլի։ Ուրախությունով։ Վստահեք սառնարանների և օդորակիչների վերանորոգումը միայն հատուկ վերապատրաստված մասնագետներին։ Մի վտանգեք երկիր մոլորակի կլիման։ Գնեք էներգախնայող սառնարաններ, խնայելով միջոցները և պահպանելով բնությունը։